Գիրագի 13 փետրվարին Հայաստանյաց առաքելական եկեղեցին հատուկ արարողություններով և ավանդական խարույկի հրավարումով նշեց Հիսուս Մանուկի տաճար ընդայման դիարընթարաճի նախադոնակը։ Արևմտյան Մերթեմի եկեղեցներում մեջ ևս կատարվեցավ դիարընթարաճի նախադոնակի հատուկ արարողություն, որուն ավարտին տեղի ունեցավ Մանուկներու Սուրբ Խորանին ընդայման արարողությունը։ Նաև հանդիսավորապես տեղի ունեցավ Անտաստանի արարողություն։ Համացայն դարիներու ավանդության, թե միս Փարեչան առաջնորդ Փարսաշնոր Դերմուշեղ Արքեպիսկոպոս Մարտիրոսյան հանդիսապետեց Սուրբ Աստվածածին եկեղեցվո արարողությանց և ուղեց օրվան հատուկ պատգամը։ Ներկա էին հոգևորականաց թասու անդամներ, ժողվականության ներկայացուցիչներ, եկեղեցվո հոգապարծության անդամներ, հոմենտմենի շրջանային վարչության և սկաուտական խորհրդի անդամներ, սկաուտներ, արենուշներ և եկեղեցվո երիտասարդական միության անդամներ։ Եկեղեցական արարողութենեն յետք շրջափակին մեջ տեղի ունեցավ ավանդական խարույկի հրավարությունը։ Երգվեցան ազգային և հայրենասիրական երգեր։ Այնուհետև եկեղեցվո հոգապարծության հյուրընկալությամբ սկաուտներն ու երիտասարդական միության անդամները առաջնորդ սրբազանին և ժողվականության ներկայացուցիչներուն հետ ունեցան մտերմ մի պահմը Սիրո սեղանի շուրջ։ Հանդիսավարներ արժանապատիվ Դերվասկեն Քահանա Ատմաջյան, ողջույնի խոսք արտասանեցին հոգապարծության ադենաբեդ Դիարզարեհ Մարգարյան, Հոմենտմենի շրջանային վարչության ներկայացուցիչ Պիեր Մանուկյան և շրջանային խմբապետ Փոլ Դերդերյան։ Հանուն Հոմենտմենի մեծ ընտանիքին անոնք շնորհակալություն և երախտագիտություն հայտնեցին սրբազան հոր իրենց հանդեպ հայրական հոգածության համար, ապա անդրադառնալով Վեհապար Հայրապետի այս տարվան պատգամին, խոստացան, որ այս տարվան ամբողջ տևողության իրենց կազմակերպելիք բոլոր ձեռնարկները նվիրված պիտի ըլլան հայ Մանուկին։ Դիարընթարաճի տոնին մասին սկաուտներուն հագիրճ բացատրողական մտվավ հոգեշնոր Դերբարթև Վարդապետ Գյուլումյան, շեշտելով մանավանդ այն, որ Հիսուս ինք որպես լույս եկավ աշխարհ, որպեսի իր լույսով լուսավորե մեր հոգիները և մեզի լույսի որդիներ դարձնե։ Եզրափակիչ խոսքը արդասանեց առաջնորդ սրբազանը, որ անգամ մեևս բարձր քնահատեց Հոմենտմենի շրջանային վարչության ու պատասխանատուներուն դարած անսագարգ նվիրումն ու ծառայությունը նոր սերունդի առողջ թասիարակության վեհ աշխատանքին մեջ, գոչ ուղելով ներկաներուն, ծառայության ճամփով իրենք զիրենք ընծայելու Աստծո հայ եկեղեցին, ազգին ու հայրենիքին։ Ավարդին ներկաներուն աղոթակիրք և հուշանվերներ պաշխվեցան և ապա միասնապար երգեցին հարաճ նահատակ կամավորներու կայլերքը ու մեկնեցան իրենց տուները։